Պարոն Սիմոնյան, դուք ինչպես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի աղմկարույց գրառումներն ուղղված հայ առաքելական եկեղեցուն, եկեղեցու, հա, հոգևորականներին, չեք կարծում, որ ամեն դեպքում կարմիր գծեր են հատվում։ Ես կարծում եմ, որ իմ կարծիքը շատ քիչ կտարբերվի նախկինում հնչած կարծիքներից, որ մենք չենք քննարկում իրականության լինել չլինելը, այսինքն տենց բան կա թե չկա, այլ քննարկում ենք իսկ արժի դրա մասին բարձրաձայնել, թե չարժի բարձրաձայնել։ Երբ որ խոսքը գնում է հարգանքի, երբ որ խոսքը գնում է հավատքի մասին, երբ որ խոսքը գնում է հոգու մասին, ես կարծում եմ մենք պետք է քննարկենք տենց բան եղել է, թե չի եղել, տենց բան կա, թե չկա, այլ ոչ թե քննարկենք դա ասել պետք էր կամ ասելու ձևը ճիշտ էր, թե ճիշտ չէր։ Ամեն մարդ, օրինակ, ես էլ եմ շատ բավականին տենց կտրուկ հայտարարություններ անում, ես իմ ձևն ունեմ, ուրիշ մարդ իր ձևը ունի։ Դա արդեն իմ կարծիքով Ինչու է դա հետաքրքրում։ Ես չեմ կարծում, որ բանի մեջ հայհոյանք ա եղել, այդ հայհոյանք բառը, օրինակ, հայհոյանք եղել է ազգային ժողովի նիստերի դահլիճում ընդդիմադիր պատգամավորներից մեկի կողմից։ Հայհոյանքը կոնկրետ բնորոշում ունի, հայհոյանքը սեռական բնույթի բառեր արտաբերելն է։ Ինչ կբնթագրեք, հա, Փաշինյանի այդ Դոմփել բառը։ Հա, ինչու չեմ կրկնի։ Դա նորմալ չի կամ հայհոյախառն արտահայտություն չի եւ չի եղել։ Ես կրկնում եմ, հայհոյանք, հայհոյանք, հայհոյանք բառը ունի իր բացատրությունը։ Մեկ-մեկ, ասեմ, շատ մարդիկ իմ ընկերներից ասում են, որ իմ խոսքը, որի մեջ որևիցե բան չկա, բառ չկա, որը կարող է որպես հայհոյանք ընկալվել ինչ-որ կողմից, շատ ավելի ցավոտ եւ վիրավորական կարող է հնչել, քան դե ասում եմ, ամեն մարդ իր ձևը ունի արտահայտվելու, ես եւ իր ճիշտ ձևով գտնում է որ պահին թե ինչ ասի։ Ես կարծում եմ, որ ստոպ, ես կարծում եմ, որ մենք պետք է քննարկենք, իսկ բովանդակությունը ինչի չենք քննարկում, որովհետեւ մենք սիրում ենք, մենք սիրում ենք, մենք չէ, մենք սիրում ենք, այսինքն մենք սիրում ենք ձևը քննարկել, այսինքն լավ, ձևը քննարկեցինք, անցանք, գնացինք։ Ձևը քննարկեցինք, ինչ որ մեկին դուր եկավ, ինչ որ մեկը, չեմ հիշում ում ռեպորտաժներ, փողոցում հարցում արեցին, ասեց, դե չէ, ես չեմ տեսել, ես իմ կարծիքը ասեցի, լավ, անցանք դրա մեջ, դա ճաշակի խնդիր է, հա։ Բովանդակությունը, բովանդակության հետ կապված դուք որպես լրատվամիջոցներ, ներողություն, ներողություն, դուք որպես լրատվամիջոցներ, արդեն որերորդ օրն է Հայաստանի Հանրապետության ղեկավարը հարցում է անում հրապարակային, եւ ուզում եմ հասկանալ, որևիցե մի լրատվամիջոց արդյոք փորձել է հասցեատիրոջից հետաքրքրվել, իրենք այդ հարցի պատասխանը ունեն, թե այդ հարցի պատասխանը տենց լռելու են եւ ձևանան ոչինչ։ Բայց հարցն այն է, որ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի, որտեղ դա սահմանադրությամբ թույլատրելի չէ եւ իրավասության մեջ։ Սահմանադրությամբ նախ եւ առաջ Հայաստան հայ առաքելական եկեղեցին ունի հատուկ կարգավիճակ։ Դա մեկ։ Դե արդեն դառավ իրավական ինչ-որ բան։ Հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն շատ-շատ առավելություններ է տալիս եւ վերջի վերջո կարծում եմ վարչապետը դրա մասին խոսել եւ բացատրել է։ Ինքը ասում է, ես որպես հավատացյալ մարդ, որպես մարդ, ում համար հայ առաքելական եկեղեցին սրբություն է, որպես մարդ, ում համար հայոց կաթողիկոսը մեծագույն արժեք է, ես պետք է որպես հավատացյալ դրա մասին իմանամ։ Ինչի օրինակ բոլորը, որ իրենց իրավունքը կարող են վերապահել, օրինակ հետաքրքրվել, ով վարչապետի, ենթադրենք, խոսում են վարչապետը ամուսնացած, ամուսնացած չի եւ այլ եւ այլ։ Այսօրվա իրողությունն է դա, իրողությունն է։ Դե լրագրողների մասին մենք չենք խոսում։ Ես խոսում եմ, դուք ում հետ եք ամուսնացած, չենք խոսում անձնական կյանքից։ Չէ, նկատում եմ, որ դուք ասում եք լրատվամիջոցները։ Բացատրեմ, չէ, լրատվամիջոցներին պետք է դա չկա։ Էջմիածնի այսպես օծմանը մասնակցում է 7 տարի առաջ, ինչու՞ չէ հետաքրքրում հիմա։ Որովհետև տեղի ունենում այն, ինչի մասին ես բազմիցս ասել եմ։ Անցնում են հակառակ կողմը, անցնում է գծեր, եւ երբ որ դու օրինակ ազգային ժողովի նիստերում դահլիճում խոսում ես կոռուպցիայից եւ փորձում ես իշխանությանը մեղադրել կոռուպցիայի մասին, իշխանական պատգամավորը խոսում է, ասում է, բայց չէ՞ որ դուք այսքան միլիոնի փող եք թալանել, եւ պատասխան է տալիս։ Երբ որ դու մտնում ես ինչ-որ մեկի անձնական կյանքի մեջ, մարդիկ նույն ձևի, այսինքն այդ հետևել թե որ, տեսեք, էլի մենք փոխանակ նյութով զբաղվենք, հետևում ենք արժի տենց ասել, թե չարժի ասել։ Իհարկե, ամեն մեկը իր համար իր գիծը գծում է։ Հիմա ես ասում եմ, որ բովանդակությունը, բովանդակությունը։ Որ իմացաք, որ կաթողիկոսը զավակ ունի։ Հիմա ում հարց եմ պատասխանում։ Ինչ գիծ է եկեղեցին հատել, որ ասում եք գծեր են հատվել։ 21-ի Լսեք, ամենահետաքրքիրը գիտեք որն է, ես չեմ խոսում նրա մասին, որ եկեղեցին որոշել է, ոչ թե որոշել է, այլ արդեն բացահայտ է հայտարարել, որ ինքը կուսակցության դեր է իր վրա ստանձնել։ Չեմ խոսում Բագրատ Սրբազանի մասին, չեմ, գնացեք դրանից, նույնիսկ դրանից հետո Աճապարյան, հա, ճիշտ եմ ասում, Աճապարյանի մեկնաբանությունները նայեք, ասածները նայեք, վարչապետի հասցեին հնչեցված անձնական վիրավորանքները եւ անձնական որակումները նայեք, ընտանիքի վերաբերյալ անձնական բաները նայեք, այդ ինչ է, ինչ եք այն մի մասը տեսնում, այն մի մասը չեք տեսնում։ Չեմ հասկանում։ Սիմոնյան, Որտեղ եմ հակասում։ Ներողություն, Որտեղ եմ դուք հակասում։ հակասում եք, որովհետև նախ ասում եք, որ որպես քրիստոնյա, հա, մտահոգված եկեղեցու արժեքներով մենք այդ հարցը բարձրաձայնում ենք, արդյոք խախտել են կուսակրոնության ուխտը, թե ոչ, եւ հետո հաջորդ նախադասությունը կամ մի քանի նախադասություն այն կողմ ձեր խոսքն այն մասին է, որ այ իրենք կարմիր գծեր էին հատել, քաղաքականությամբ են զբաղվում, դրա համար հակասություն չկա, չէ, այդտեղ հակասություն չկա։ Չէ, այդտեղ հակասություն չկա, ընկեր։ Աստեղ հետեւյալն է, որ մարդիկ, ովքեր որ իրանց վրա վերցնում են ուրիշին դատելու, հոգեվոր կյանքը առաջնորդելու, բարոյականության մասին խոսելու եւ այդ բարոյականության, հոգեվորության, ինչպես նաեւ հարգանքի վրա կառույցը առաջնորդելու, իրանք պետք է հասկանան, որ այն հայտնի արտահայտություն կա, չէ, а судьи кто, իսկ դատավորները ովքեր են։ Այսինքն այն մարդիկ, որոնք որ եկեղեցու բակում, օրինակ Սուրբ Աննայի բակում քաղաքական միտինգներ են անում եւ հայհոյանքներ եւ վիրավորանքներ են հնչեցնում Հայաստանի Հանրապետության գործող եւ ընտրված իշխանությանը, բա այդ մարդիկ, պետք է հասկանանք այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ ինչի են տենց իրանց իրավունք վերապահում։ Վերջի վերջո նորից եմ ասում, եկեք հայտարարենք, թող հայտարարեն, որ այլևս կուսակրոնություն։ Այսինքն ես ներողություն եմ խնդրում, այսինքն ես եկեղեցու հետ կապված որպես քրիստոնյա մարդ, որպես մարդ, որը որ հավատք ունի, որևիցե ձևով չեմ կարող որևիցե բան ասել եւ հասկանալ, թե ես այդ ինչի եմ գնում, ինչի եմ այդ մարդկանց, օրինակ, չգիտեմ, մարդիկ կան ձեռքն են համբյուրում։ Հիմա ուզում հասկանամ, այդ ձեռքը այդ դրանից առաջ որտեղ էր, արժի այդ ձեռքը համբյուրել, թե չարժի այդ ձեռքը համբյուրել։ Ուզում հասկանամ, կարելի է իմանալ, թե չի կարելի է իմանալ դա։ Չէ, եկեք հասկանանք։ Լավ, այն մարդը, ով որ պատվիրաններից է խոսում, ով որ ինձ է քննադատում, ուրիշ մեկին է քննադատում, ով որ խոսում է երկրի բարոյական եւ քաղաքական ապագայի մասին, բա չիմանանք այդ մարդիկ, այդ լավ, ոնց է ալնում, որ ուրիշներին կարելի է, մյուսներին չի Ես ճիշտ եմ կարելի։ հասկանում, եթե նրանք վարչապետի հրաժարականը չպահանջեն, Ես երբ իշխանությանը չքննադատեն, Նարեկ ջան, դուք այս հարցը Նարեկ ջան, առաջ այդ երբ էին պահանջել։ 2020, չէ, 21-ին չէ, ավելի Պատերազմից շուտ, հետո։ պատերազմից հետո։ Հիմա որ թիվն է։ Բա հիմա ինչ եղավ, 26 թիվն է, չէ՞։ Հիմա ինչ եղավ, պարոն Սիմոնյան։ Ասացի արդեն, Սողիկ ջան, քանի Դե դուք անգամ կարելի եմ ասում եք, Բագրատ Սրբազանի ակցիաներն եք, որն էլ անցած տարի էր եղել, Չէ, այսինքն բայց ինչ իսկ այն ամենասկզբից, այն եղավ։ սկզբից ասածս չլսեցիր։ Ասացիք Ալյապահյանի չէ, հայտարարությունը։ ասացի, որ մարդիկ մտնում են մի դաշտ եւ փորձում են այնտեղ Չէ, լինել եկեղեցու եկեղեցականներ որոշ, եկեղեցին, նախ եկեղեցին ունի բազմաթիվ պարկեշտ եւ հարգանքի արժանի մարդիկ հենց ներսում, հենց ներսում։ Ես այդ մարդկանց անունները, եթե պետք է լինի, նույնիսկ կբարձրաձայնեմ, թող պատասխանեմ, հարց ես տվել, մի ընդհատի, թող պատասխանեմ։ Երկրորդը, տարանջատեք եկեղեցին եւ հայ առաքելական սուրբ եկեղեցում ծվարած որոշ բիզնեսմեններին եւ որոշ եկեղեցական կանոնները խախտած մարդկանց։ Այդ դրանք տարբեր բան են։ Այսօր շատ լրատվականներ գրում են հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հայ առաքելական եկեղեցու դեմ ով փորձի ոտնձգություն անի, ես եւ իմ բոլոր ընկերները առաջինն են կանգնած այդ որպես պաշտպան։ Անհատներին նույնացնում են եկեղեցու հետ, որը ի դեպ մեղք է, անհատը ու եկեղեցին նրանք տարբեր բաներ են։ Ինչ որ մարդիկ ասում են ես, ինչ որ մարդիկ ասում են ես էս ինչ մարդուն չեմ թողնելու եկեղեցի, դու ով ես, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդին չթողես մտնի ինքը եկեղեցի։ Դու ծառա ես։ Իրանք սուս մնա, չկգնամ հենց հիմա, եթե մյուս անգամ ընդհատեցիր։ Այդ մարդիկ ծառաներ են, իրանք պետքա ծառայեն այն մարդկանց, ովքեր որ հավատացել։ Իրանք ծառա են, ծառայից բացի իրանք ոչ մեկեն, անկախ նրանից, թե հաշիվներին ինչքան փող ունեն, Երևանի կենտրոնում, Էջմիածնում ինչքան գույք ունեն, իշխանության մասին շատ բան են ասում։ Ես որ իշխանության դեմ մի այլ կարգի պատերազմ է գնում, այդ պատերազմը հիբրիդային ավելի է շատանելու, ավելի է շատանալու։ Այո, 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 հիմա չես ընդհատում, այլևս քո հարցերին չեմ, այսօր քո հարցերին չեմ պատասխանելու։ Այո, ասում են, եւ ես, եւ վարչապետը, եւ մյուսները, երբ որ ասում են, որ մենք ինչ-որտեղ վիլլա ունենք, շենքեր ենք կառուցում, գնում ենք այդ ամեն ինչի հետեւից եւ ի ցույց ենք դնում, որ դա հերթական սուտն է, եւ կոչ եմ անում շարունակել յուրաքանչյուր այն մարդ, ով որ տենց բան է ասելու, ես վստահեցնում եմ, գալու ենք այդ մարդկանց հետեւից, ձեր հետ, լրագրողների հետ։ Պարոն Սիմոնյան, հիմա Փաշինյանը ամեն օր պետք է գրառում անի, ասի անհետաձգելի է, պետք է պարզաբանի, ամեն օր այդ հարցադրումը պիտի հնչի եւ չկա պարզաբանում։ Ինչ է հետևելու, ինչ է հետև, ինչ է կանելու հետո։ Հետ էի ասում, հետ էի ասում, մի հատ հասկանանք այդ մարդիկ, բացի դե կպատասխանեն ինձ թվում է, եթե իրանք չպատասխանեն, կարծում եմ մենք կպատասխանենք այդ հարցին։ Չգիտեմ։ Ինչ դրսևորում, Չգիտեմ։ Կաթողիկոսին կստիպեք ճնշումներով հանրային հրաժարական տալ, դուրս գալ, որովհետև ասում են, որ ձեր հեռահար նպատակը հենց օրենսդրական փոփոխություն անել կաթողիկոսին։ Ես կարծում եմ, որ այս խոսակցության ավարտը այլ կերպ չի կարող լինել, քան այդ հարցի պարզաբանումով։ Դրա մասին Հայաստանի Հանրապետության վարչապետը հստակ ասել է, եւ ես երկրորդում եմ իր ասածը, կամ պետք է պարզ լինի, որ նման բան չկա, այդ պարագայում կարծում եմ որևիցե խոսակցություն շարունակելու կարիք չի լինի, կամ մարդը պետք է բարձրաձայն ասի, տենց բան կա, թե չկա, եւ չի կա։ Եթե նման բան կա, պետք է, ոնց, հիմա ես օրենք խախտեմ ու մնամ, ես հիմա որ ենթադրենք մեծ կոռուպցիոն ինչ որ բան լինի, ասենք, չգիտեմ, նոր ասել եմ մի անգամ, ընդդիմության բացակայող ընդդիմադիրների աթոռները վաճառեմ, փողը դնեմ ջեբս, ասեք դե հիմա ինքը պիտի հեռանա, բա ինչ պիտի անեմ, ինքը բա ինչ պիտի անի, ուզում հասկանամ։ Կարա կուսակցություն բացի, դու կա գնա, ամուսնանա, երեխաներ ունենա, թոռներին մեծացնի, դեռ ինչի պատմության մեջ թագավորներ են հեռացել։ Անգլիայի թագավորներից մեկը դրա պատճառով հեռացել է, էլի մարդիկ են հեռացել, հայտնի մարդիկ, բա ինչ պիտի հեռանա։ Էլի խնդրում եմ, պարոն Սիմոնյան։ Մի հարց։ Ասա, Կարինե ջան։ Ես շուտով կասին, որ ես կհարցեմ։ Այս արշավը ուղիղ կապ ունի, այսպես շատ զուգահեռ սկսվեց, Ադրբեջանի հոգևոր առաջնորդը, երբ մեղադրեց հայ առաքելական եկեղեցուն, Էջմիածինը գրեթե համարեց այսպես իրենց հոգևոր կենտրոն, եւ այս ֆոնին սկսվեց լուրջ նորից, կարելի ասել, երկրորդ փուլը հայ առաքելական եկեղեցու դեմ արշավը։ Սրանք ուղիղ կապ ունեն։ Կարինե ջան, Կարինե ջան, տեսեք։ Կապ ունի նաև Շվեյցարիայում կաթողիկոսի մասնակցությամբ արցախահայերի Չէ, ես չգիտեմ, ես չգիտեմ, ես չգիտեմ երեխեն ինչի հետ կապ ունի, մեկ։ Երկրորդը, մենք չենք հետևում որևիցե մեկի երեխան ունի զավակ, թե չունի զավակ կաթողիկոսը, եւ մենք չենք հետևում նման բաներին, եւ ես հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչարյանական շրջանակները փորձում են ամեն ինչի բան գտնել, բացատրություն գտնել, այդ Facebook-ում տարբեր բաներ գրել եւ փորձում են, այսօր վարչապետը շատ ճիշտ նկատեց, որ փորձում են, երբ որ արդեն ապացուցված գրեթե փաստ է, որ Ռոբերտ Քոչարյանը կաշառակեր է, իրանք փորձում են մնացածին էլ կաշառակեր սարքեն, որ որևիցե ձևով չտարբերվեն, եւ փորձում են տենց բան ստեղծել։ Նման բան չկա, չի կարող լինել, եւ դա Ռոբերտ Քոչարյանի շուրջ հավաքված մարդկանց զառանցանքն է, որին ես որևիցե այլ մեկնաբանություն չեմ ուզում տալ, էլի։ Ասում են, Ալբանիայում Ալիևի հետ խոսակցության ժամանակ է պայմանավորվածություն եղել, նաև Արցախի հետ կապված։ Այդ ասողները սեղանի տակ են եղել։ Այդ տեղեկությունները տարածողը սեղանի տակ են եղել, ուրեմն գնացեք իրանց հարցը։ Որևէ պահանջ Ասում եմ, ասում եմ, որ այդ մարդիկ, ովքեր որ փորձում են նման բան ասել, սեղանի տակ են եղել, եւ միայն այդ դեպքում կարող են նման բան ասել։ Ղարաբաղի հայաստանյան որևիցե, Հայաստանում որևիցե ղարաբաղյան կառույց չկա, ինչ կառույց էլ կա, որ կարելի է անվանել ինչ-որ կառույց, դրանք ՀԿ-ների մակարդակից ավել չեն կարող լինել։ Հակառակ պարագայում ես վստահ եմ ու պահանջում եմ, որ պետական համապատասխան մարմինները իրենց արձագանքը տան, որովհետև Հայաստանի Հանրապետությունը դա պետություն է եւ պետության մեջ այլ որևիցե կառույց չկա, գոյություն չունի, չի ճանաչվում որևիցե մեկի կողմից եւ չի էլ կարող լինել։ Պարոն Սիմոնյան, արդյոք իշխանություններին Ոչ, մենք կռված ենք իրար հետ։ Բայց արդյոք տեղավորվում է Լուրջ ընդունեցիր, գնացիր։ Կտաս, կտաս, սպասի։ Լսում եմ, Նարեկ ջան, չեմ գնում, ստեղ եմ, լսում եմ քեզ։ Սպասում եմ ավարտեք։ Ավարտեցի, ասա։ Արդյոք իշխանությունները սարսափած են վերջին հարցումների տվյալներից, որտեղ եկեղեցին անհամեմատ բարձր վարկանիշ ունի, շուրջ 71%, իսկ իշխանությունը հակառակ թվերը 17%, եւ դրա հետ կապված արդեն այս դիվերսիան սկսել է։ Այսինքն ընդունում ենք, որ եկեղեցին քաղաքական կառույց է եւ քաղաքական իշխանությունը պետք է այլ քաղաքական կառույցից սարսափի մեջ լինի։ Ժողովուրդ, եկեղեցին ինձ որ հարցնեն, ինձ էլ որ այդ հարցումին հարցնեն, ես մեր հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, ես վստահում եմ մեր եկեղեցուն եւ չեմ վստահում, օրինակ, այլ եկեղեցու բանին։ Հարցումը, լավ, ուզում հասկանամ, գրագետ մարդկանց քանակը տենց կտրուկ իջել է Հայաստանի Հանրապետությունում, որ ինչ որ մարդիկ փորձում են տենց համեմատականներ անել։ Ա, եկեղեցին քաղաքական կուսակցություն չի։ Այդ ձեր ասածը հենց լեզվամտածելակերպ է, այսինքն դուք համարում եք, որ ինքը կարա քաղաքական մրցակցության մեջ մտնի։ Հանրային այդ բանը կարա չեք, հաշտ չեք, որ Չէ, չէ, չի կարա, որտեվ այդ եկեղեցու հետևորդը ես եմ եւ քաղաքացիական պայմանագրի ընտրողը եւ, չգիտեմ, մնացած կուսակցությունների ընտրողները նույնպես հայ առաքելական եկեղեցին համարում են ամենակարևոր կառույցը, բայց նորից եմ ասում, հայ առաքելական եկեղեցին եւ անհատները դրանք տարբեր։ Լյուդովիկոս 14-ը չի պետությունը դա ես եմ կամ եկեղեցին դա ես եմ։ Ժողովուրդ, այդ մարդիկ կամ այդ մարդկանց մեջ կան մարդիկ, նորից եմ ասում, մոռացել են, իրանք ծառաներ են, այդ եկեղեցականները, ում մասին որ խոսում ենք, ում մասին որ խոսում ենք, հեսա դուք դե հիմա ուզում եք անունները տամ, այդ սաղ ես անեմ։ Չէ, թող անունները բոլորը գիտեք։ Դուք եք մտել մարդկանց ննջարան։ Բոլորը, ես որևիցե մեկի ննջարան չեմ մտել, որևիցե մեկի ննջարան չեմ մտել։ Հոգևոր կառույցի մասին ենք խոսում եւ կառույցի մասին, որտեղ որ կոնկրետ կանոններ գոյություն ունեն եւ այդ կանոնները խախտվել են։ Որևիցե մեկը որևիցե մեկի ննջարան չի մտել եւ իրավունք չունի մտնել։ Հանրային տեսանկյունից դիտարկենք այս ամենը։ Ուրիշ թեմա կա։ Դա եմ ասում։ Մենք, տեսեք, անվտանգային թեմաներ ունենք, տնտեսական թեմաներ ունենք, չնայած վարչապետն ասում է շատ թեմաներ ունենք, շատ։ Այո, Ահա որ շատ բայց թեմաներ այդպես չպատկերել։ Հիմա այդ թեմաները թողած, այսինքն իշխանության ամբողջ զբաղմունքը այս հարցն է։ Ինչ ասես, որ իշխանության ամբողջ զբաղմունքը դա։ Ամեն օր Ձեզ թվում է, ձեզ թվում է ամեն րոպե 3, այո, այո, հա, այո։ Ինչ ձեզ թվում է տենց ասենք այդ հարցով կամ այն հարցով իրավ բան չէ, այդ ով այսօր ինչ ասես քննարկումը, բարև ձեզ։ Ով ասես այսօր ինչ ասես քննարկումը, դաշտը բաց է եւ ազատ է յուրաքանչյուր մարդ քննարկել ինչ ուզում է։ Այսինքն ավելի առաջնային Այսինքն ձեզ թվում, այսինքն ձեզ թվում է տենց մենք բոլոր գործերը դրանից տուժում է եւ դրանից հետո էլ արդեն այնքան հուզված ենք լինում էլ որևէ Օրակարգ բերեք անվտանգային հարցեր։ Ուրեմն անվտանգ, ուրեմն օրակարգ բերեք դուք, դուք արեք դա։ Այսինքն եթե տեսեք, տեսեք, մենք օրակարգ ենք ստեղծում, բայց դուք գալիս եք եւ օրակարգ եք դարձնում այն, որը որ այսօր խոսացվում է։ Ուրեմն երկրում բազմաթիվ բաներ ա փոխվում, օրենքներ ա ընդունվում։ 550 օրենք ենք անցյալ տարի ընդունվել։ Քանի անգամ եմ ես եկել ստեղ, դուք ինձ հարց եք տվել օրենքի մասին։ Հələ հիշացրեք։ Հետո ասում եք օրակարգը։ Հիմա ես որպես պատգամավոր օրենք ընդունելուց բացի, օրենքի մասին դե եղավ լավ։ Հիմա ասենք 550 օրենքից բան եք արել, էլի այն բանը, որը որ տեն շատ քննարկում է, գալիս եք դրա մասին ենք խոսում։ Հիմա հանրությանը սա է բանանում, պետությունը նորմալ վիճակում է, անվտանգային հարցերը նորմալ վիճակում են, աշխատվում է դրանց շուրջ, շուտով նորություններ կլինեն, շուտով, բա չէ, բա հիմա ասեցի, շուտով նորություն կլինի շատ հետաքրքիր, որը որ Ադրբեջանի հետ այդ պրոցեսը շուտով նորություն կլինի շատ հետաքրքիր, չասեցի լավ, ասում եմ շուտով կլինի նորություն հետաքրքիր, տեղեկություն կլինի, կարծում եմ որոշ ժամանակ անց, ենթադրում եմ, որ մյուս ամիս վարչապետը նաև ասուլիսով հանդես կգա, դուք հնարավորություն կլինեք, կունենաք օրակարգային ռեալ հարցերից խոսալ, այլ ոչ թե խոհանոցային, այլ ոչ թե բամբասանքային, եւ օրակարգը ձևավորեք։ Ես 20 րոպե այստեղ կանգնած եմ։ Հա ջան։ Փաշինյանն ասում է հանրության 50% հիմա ավելի լավ է։ Դրա մասին նախ եւ առաջ դրա մասին խոսում են թվերը, նախ եւ առաջ դրա մասին խոսում են թվերը։ Ակնհայտ է, որ տնտեսական ազատությունները այսօր միանշանակ շատ ավելի մեծ են, մենք դրա մասին խոսացել ենք։ Այսօր բանա միանշանակ է, որ մեր տնտեսվարողները չեն վազվզում եւ հավելավճարներ չեն տալի հարկայինների պետերին, կաշառքներ չեն տալիս, ծանոթներ չունեն վարչապետի անվտանգության ղեկավարության մեջ, իմ անվտանգության աշխատակիցներին չեն ճանաչում եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այո, երբ որ տնտեսապես դու ազատ ես, երբ որ դու տնտեսապես ազատ ես, երբ որ հարկայինը քեզ չի, ես բոլորի հարցին պատասխանել եմ։ Երբ որ բոլորի, երբ որ դու ազատ ես եւ քո տնտեսական գործունեության մեջ ոչ մեկ փայ չի մտնում, իսկ այսօր ոչ մեկ փայ չի մտնում, չէ՞, թե չէ, կեթա այսօր ընկել եք 66000 դրամանոց բանի։ Պարոն Սիմոնյան, եկեղեցու հետ կապված բա ոնց էին մտնում առաջ։ Յուքոմի պատմությունը գիտեք։ Էլի տենց օրինակներ բերեմ, որ տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ եւ իրանց զավակներ հանկարծ դառնում էին, օրինակ, Յուքոմի պես ընկերության մեծ ամենափայատեր։ Հետո այդ փայը գնալով հաջան։ Դա այն գործերից մեկն է։ Լսի, Նարեկ ջան, բայց այսօր մենք արդեն պետք է պայմանավորված լինենք, չէ, որ ես քաղաքական գործիչ եմ, դու լրագրող ես, եւ մենք, ոչ ես, ոչ դու չենք զբաղվում իրավապահների գործով։ Այո, իրավապահների շատ գործ։ Լսեք, քաղաքական խոստում ունենք, կգնանք քաղաքական մեր շահառուին կներկայացնենք, կասենք մինչև 26 թվականը չկատարած խոստումների հետ Նարեկ ջան, բայց հատիկ առ հատիկը գիտես ինչ է։ Լսել ես հատիկ առ հատիկը։ Ինչ է դա հատիկ։ Մի բան, Իսկ մեքենա 5000 դոլարանոց։ Վերջացրեցիր, մի հատ հեռախոսս տուր։ Հեռախոսս տուր։ Հեռախոսս տուր։ 5000 դրա, ինչ ասացիր։ Լսել ենք թվերը, պարոն։ Չէ, չեք լսել։ Չէ, չեք լսել։ Թվերը կարդում էր Չէ, չեք լսել, չեք լսել։ Չէ, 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 չեք լսել։ Էր այսօր նիստին։ Չէ, չեք լսել։ Չեք լսել։ Ասում էր, Չէ, չեք Բայց լսել։ մինչև գտնեք մի բան։ Չէ, գտա արդեն։ Հայաստանի Հանրապետության դատախազության 2018-ից 2024 թվականների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը վերադարձվել շուրջ 210 միլիարդ 79 միլիոն դրամ։ Դա 539 միլիոն 219 հազար ԱՄՆ դոլար է։ 2018 թվական Հայաստանի Հանրապետությունը վերադարձվել 39 միլիարդ 571 միլիոն 145 հազար դրամ։ Սենց շարունակեմ մինչև 2024-ը կարդամ։ 2024 թվականին Հայաստանի Հանրապետությունը վերադարձվել շուրջ 52 միլիարդ 636 միլիոն դրամ։ Ի դեպ, այս թվերի մեջ դեռ չկան Ռոբերտ Քոչարյանի ընտանիքից պահանջվող 200 միլիոն դոլարը, որի մասին դեռ տեղեկություն կա, հələ չգիտենք էլ ինչքան բան է բացահայտվել, ես վստահ եմ էլի բացաբաց։ Պարոն Սիմոնյան, կարող եմ Այո, 7 միլիարդով ավելացել է, ոնց է ստացվում։ Բա այդ որ գալիս եք, ասում եք, բան արեք, անչա աշխատավարձները բարձրացնում ենք, որ ասում ենք գնացեք զենք առեք, գնացում ենք։ Լսեք, ամեն ինչի ֆոնդին զենք ենք գնել պաշտպանողական հերթով։ Վա լավ էլի, որտեղ ով է պատավատ գնել, ուզում հասկանամ։ Դա ազգային ժողովին հատկացված, տալու ես այդ հարցը։ Լինելու է։ Ազգային ժողովի ֆոնդից գնված մեքենա է, եւ դա նորմալ է։ Ես հասկանում եմ, որ որոշ մարդիկ ուզում են սպանություններ տեղի ունենա, եւ ես մտածում եմ, որ պետք է այնուամենայնիվ իմ մեքենան փոխեմ եւ զրահապատել տամ։ Ուղղակի գումարի չլինելու, օրինակ վերջերս մի հատ սրիկա դաշնակցական, ում եթերում էր, սպասեք հիշեմ, ում հետ էր խոսում, հա, ում եթերում էր, չգիտեմ, Դավիթ է կարծեմ լրագրողի անունը, մի հատ սրիկա ոչնչություն, որը որ իրան իրավունք է վերապահել հոկտեմբերի 27-ի մասին ասել, որ դա ընդվզում էր եւ դրանից հետո լինելու էր, պոռթկում էր, ընդվզում էր եւ հետո ասում է, որ նման բան է տեղի ունենալու եւ դա ուրախություն է առաջացնելու։ Ես հասկանում եմ, որ այսօր այն մարդիկ, ովքեր որ խոսում են անվտանգության մասին, զրահապատ մեքենայի մասին, ուզում են, որ Հայաստանի Հանրապետությունում սպանություններ տեղի ունենան քաղաքական, Հայաստանի Հանրապետություն քաղաքական սպանությունների էջը 2018 թվականից այս կողմ փակած է, իսկ այդ դաշնակցական սրիկան պատասխան է տալու։ Թող ինքը իմանա։ Պարոն Սիմոնյան, վարչապետը Մենակ դաշնակցական մեկն են վտանգավոր։ Չգիտեմ, իսկ դուք վտանգավոր եք։ Չգիտեմ, եթե կան։ Իսկ ձեզ թվում է տենց ստուգում, ասում են դուք դաշնակցական եք։ Ինչ հարց եք տալիս, ուզում հասկանամ։ Այդ ինչ քաղաքական եւ լրատվական իմաստ ուներ այդ հարցը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր սրիկա են եւ մտածում են, որ հոկտեմբերի 27-ը դա ընդվզում ա եղել եւ արդարացնում են Վազգենի, Կարեն Դեմիրճյանի, Բախշյանի եւ մնացածի սպանությունները, իրանք սրիկա են եւ իրանցից պետքա զգուշ մնալ ու դա ինձ թվում է տրամաբանական է։ Պարոն Սիմոնյան, Վարչապետը մի այլ գրառում էլ էր արել եկեղեցու այդ Դիմեք խոսնակին, խնդրում եմ, դրա հետ կապված արդեն 40 րոպե խոսում։ Ուրիշ բան եմ հարցնում, այդտեղ դուք էլ ինձ թվում ասելիք ունենաք։ Ասում է, որ եկեղեցու վեհափառի ընտրության հարցում Հայաստանի Հանրապետությունը պետք է իր վճռորոշ դերը եւ ձայնը ունենա։ Ուրեմն ես եկեք սենց մեկնաբանեմ։ Եկեք սենց մեկնաբանեմ։ Նախ եւ առաջ վարչապետի բոլոր հայտարարությունների հետ ես լիակատար կիսում եմ իր բոլոր հայտարարությունները։ Երկրորդը մեթոդով պետք է ունենա։ Օրենսդրական ենթադրում եմ, դրա մասին չենք խոսացել եւ դրա մասին չենք քննարկում։ Բայց հնարավոր է առաջիկայում նման Պարոն Սիմոնյան, առաջիկայում հնարավոր է այդպիսի փոփոխություն լինի, օրինակ սահմանադրություն, օրենքներ, որպեսզի ես նման քննարկման չեմ մասնակցել, բայց ես չեմ բացառում, որ սահմանադրության մեջ, եթե նման փոփոխություն լինի, այդ հարցը նույնպես այլ ձևա ներկայացված լինելու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը խղճի ազատություն դավանող երկիր է եւ կարծում եմ, որ եթե ինչ որ կրոնական կառույց պետք է ունենա հատուկ կարգավիճակ, դա նշանակում է, որ պետությունը նույնպես պետք է ունենա դրա մեջ մասնակցություն, առնվազն այդ կառույցը թափանցիկ դարձնելու համար։ Թափանցիկ, ուրիշ բանի մասին չեմ խոսում։ Չեմ բացառում։ Պարոն Սիմոնյան, դուք վարչապետի խոսույթի հետ եք համաձայն, թե գրվածի բովանդակությամբ։ Դուք ասացիք համաձայն եմ վարչապետի եկեղեցու հետ կապված հայտարարությունը։ Ուրեմն ես վարչապետի 2018 թվականի առաջի օրվանից սկսած եւ մինչեւ այդ լինելով իր ընկերը, իր գործընկերը, իր թիմակիցը, մինչեւ օրս բոլոր գրառումների, բոլոր ստորակետների հետ համաձայն եմ եւ կիսում եմ այդ բոլոր գրառումների եւ ստորակետների պատասխանատվությունը եւ երբևիցե դրանից չեմ ցանկություն հայտնել կամ չեմ ցանկանալու խուսափել։ Պարոն Սիմոնյան, հայ առաքելական եկեղեցու հոգևորականներ պարբերաբար խոսում են իմպիչմենտի գործընթացի մասին։ Էդգար Ղազարյանն էլ առաջադրում էր Գարեգին Բ-ի թեկնածությունը առաջադրել։ Դուք նման սցենարը հավանական տեսնում եք, որ որևէ եկեղեցական կարող է ներկայացված լինել, օրինակ 2026 թվականին։ Եկեղեցին կարող է ի դեպ Ես չգիտեմ, հիմա տեսեք, լրատվականների ներկայացուցիչները հարց են տալիս, արդյոք, եւ տենց հարց ես էլի եմ լսել, արդյոք վարկանիշի հետ կապված քաղաքական ուժը անհանգստություն ունի։ Եկեղեցին այլևս քաղաքական կուսակցության դեր է իր վրա վերցրել եւ ես չեմ բացառում, որ կաթողիկոսը կարող է մի օր ինչի Բագրատ Սրբազանը կարա վարչապետի թեկնածու լինի, Կանադայի թեկնածու, Կանադայի քաղաքացի լինելով ինքը չի կարա, ինչի եք բան դնում այդ երկու մարդկանց մեջ։ Կաթողիկոսն էլ իրավունքներ ունի եւ կարող է որպես վարչապետի թեկնածու ներկայանալ։ Պարոն Սիմոնյան, հայ առաքելական եկեղեցու դեմ էս արշավով Փաշինյանը հույս ունի 2026 թվականին ես չեմ պատասխանում, ես չեմ պատասխանում։ Տեսեք, դուք հարցը տալու մեջ ի սկզբանե սխալ իրողություն եք դնում։ Հանրությունը այդպես է հասկանում, պարոն դուք հանրությունը չեք ներկայացնում։ Դուք հանրությունը չեք ներկայացնում։ Դուք ներկայացնում եք, ներողություն, ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության, ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության 682 հազար, մի քիչ ավել ընտրողների։ Դուք չեք կարող հանրության անունից խոսել։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում, լինելով ամենաշատ ձայն հավաքած մարդկանցից մեկը, հանրության անունից խոսեմ։ Դուք կարող եք ներկայացնել, չգիտեմ, ձեր էջի, այս հեռուստաալիքի, Facebook-յան տակի, չգիտեմ, Քոչարյանամերձ ֆեյքերի եւ այն մարդկանց, ովքեր որ ինչ-որ հույսեր ունեն, բան, իրանց մասին կարող։ Կենդանի հարցումներն էլ են դա ցույց տալիս։ Նշանակում է այդ հետևորդները իրանց, ես էլ եմ հետևում, բայց այդ չի նշանակում, որ ես արդարացնում եմ կամ իրանց հետ համաձայն եմ։ Դուք էլ եք իմ էջին երևի հետևում, բայց իմ բոլոր արտահայտությունները չի որ համաձայն եք, ճիշտ է։ Հետևում եք իմ էջին, բայց համաձայն չեք, չէ՞, իմ հետ շատ բաների հետ։ Լավ, ինչու որոշեցիք հենց հիմա զբաղվել եկեղեցու։ Լուսինե ջան, կներես, ցավոտ եմ, չեմ կարող 40 րոպե դրա մասին առաջ խոսացել եմ, հետ կնայես, ասել եմ, այդ հարցը այդ եղել է այդ հարցը 3 անգամ։ 3 անգամ պատասխանել եմ, հետո կգրեք դրա մասին։ Այ ԿՊ-ն ընտրություններին պատրաստվում։ Հա ջան։ Չլսեցի։ Ինչ-որ տեղեկություն է հասու դարձել Նիկոլ Փաշինյանին անցած հինգշաբթի օրը եկեղեցիների չուլանացումն էր, ուրբաթ օրը արդեն սկսվեց սրբազանների մասին հայտարարություններ։ Ուզում եմ հասկանալ, ինչ որ ինֆորմացիա դուք ունեք դրա համար են սենց հայտարարություններ, թե Այո, ինֆորմացիա, չէ, այո, ինֆորմացիա ունենք, որ մտնում ես եկեղեցի, մեկի քստիկներն է այնտեղ դրած, մեկի շորերն են անկյունում դրված եւ դե բա վերցնում ենք, իսկ ով ասես չենք վերցնում։ Վերցնում ենք, մաքրում ենք, ասեմ ավելին, թերթ են վաճառում, ինչ որ բանը քաղաքական Մարիամ Աստվածին, ես Մարիամ Աստվածածին եմ գնում, ես լուրջ ես ասում։ Չէ, նոր չենք սկսել հաճախել։ Ես շատ վաղուց հավատացել եմ, բայց եկեք վերադառնանք Կարինեի հարցին, որովհետև Կարինեն հարցը տալով մեջը կեղծ իրականություն է դնում եւ դա որպես իրականություն է։ Հայ առաքելական եկեղեցու դե հիմա կարանք իրար դու խոսա վերջաս։ Մարդիկ սա ընկալում են որպես հայ առաքելական եկեղեցու դեմ պայքար եւ չեն առանձնացնում այդ կաթողիկոսին կամ որևէ սրբազանի հետ կապված, սա ընդհանուր կաթողիկոսը, Արշակ սրբազանը, չգիտեմ, այն մյուս սրբազանը, իրանք եկեղեցին չեն, իրանց խաբել են, որ իրանք եկեղեցին են։ Իրանք հավատացյալների եւ Աստծու ծառաներն են։ Ծառաներն են։ Տեսել եք, որ օրինակ Հռոմի պապը մարդկանց ոտերն է պաչում։ Լսել եք օրինակ Հռոմի պապի տիտղոսի մեջ մի րոպե, այդ արարողությունը արվում է բոլոր տեղում։ Տիտղոսը ոնց է, ռաբ ռաբով բոժիղ, Աստծու ծառաների ծառան։ Իրանք մոռացել են, որ իրանք ծառա են։ Իրանք մտածում են, որ իրանք գողագան են, հարց լուծող, քավոր են եւ բիզնեսմեն են, շատ սրբազան կա, զենքով էր ման գալիս մինչև էս վերջերս, չգիտեք իրա մասին։ Մի հատ էլ լավ ավտո ուներ, էլի ասեմ, էլի ասեմ։ Ես զենքով եմ ման գալիս, ես զենք ունեմ, բայց զենքով ման չեմ գալիս։ Ես իշխանությունը, ես այդ տեսնում եք էլի, ձեր մտածել, բայց ձեր մտածելակերպ, ես Կճոյանի հետ ոչ մի միջոցառման չեմ մասնակցել։ Լսեք, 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 անձնապես ես Կճոյանի հետ որևիցե հարաբերություններ չունեմ։ Ես խոսացողս չունեմ։ Բա գնացեք իշխան, այսինքն մենք եկեղեցականների հետ շփումների հետ կապված պետք է հիմա պատասխան տանք, որ եկեղեցականը ոնց է։ Այ ասում եմ նորից, դուք հասկանում եք դուք ինչ եք քննարկում։ Դուք փոխանակ, մի րոպե քայլակ, մի րոպե, փոխանակ քննարկեք, ասեք, այո, այդ երևույթները կան, այդ երևույթները չկան, այդ երևույթները վատ են, այդ երևույթները միգուցե ներելի են, միգուցե կարելի է հասկանալ, դե թող խոսամ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, Լուսինե, մի րոպե, մի րոպե, ամեն ինչի մասին է խոսում ենք։ Ասեք, լավ, հիմա ասենք, պետք է արձագանքի, չպետք, ասելու բաներ, բայց այդ մարդիկ նաև դուք էլ եք, ախպեր, կա այդ բանը, թե չկա, էս է հարցը։ Ասելու ձևով արդեն դուք թույլ չեք տալիս, որ մարդիկ բան անեն, ասեն, հայ Նիկոլ Փաշինյանն այն ձևն է ընտրել, որ մարդիկ այլևս չեն ուզում քննարկման առարկա դարձնել այդ երևույթը։ Ես մի բան հարցնեմ, էլի, եթե ես սկսեմ նայել ձեր խոսակցական ձևին, ես ձեր գրեթե ոչ մի հարցի չեմ պատասխանի։ Բայց դուք չորրորդ իշխանությունն եք, դուք մեր երկրի ազատ լրատվամիջոցներն եք, որոնց ազատության համար ես պայքարել եմ ու էլի կպայքարեմ, երբ էլ դա լինի, բայց ես չեմ նայում ձեր հարցի ձև։ Քեզ թվում է, Նարեկ ջան, քո տված հարցերը, որոնց դու մեջ դու մտածված սուր ձևակերպումներ ես դնում, դնում ես, չէ՞։ Ոնց յուրաքանչյուր քաղաքական գործչի դա հաճելի է։ Ես եմ, այդ ինչ ձևակերպում չեմ պատասխանում։ Դուք ընդհատում եք, այո, սա, այո, Լուսինե ջան, շատ լավ է, պարտավորություններ։ Ես քեզ, բայց պետք է մի հատ հասկանանք, այդ եկեղեցուն եկեղեցի է։ Այդ եկեղեցականները եկեղեցական են։ Բայց ով պիտի դա որոշի։ Իրանք, մենք ոչ մեկ, մենք ասում ենք, ներողություն, ներողություն, հարցը հենց իրանք, հենց իրանք, Լուսինե ջան, հենց իրանք, հենց իրանք, հենց իրանք, ես ասեցի, կաթողիկոսի ձեռքը պաչելուց առաջ, Լուսինե, ուզում ես արի ստեղ կանգնի հարցազրույցը, Մաքսիմ Պուլեմյոտի պես անընդհատ արագ խոսալով ճշմարտությունը չի լինելու։ Ոչ, հիմա դու հարց ես տալի, թե ելույթ ես ունենում։ Գրանցվի ելույթի համար, արի ելույթ։ Պարոն Սիմոնյան, այնուամենայնիվ, եթե կաթողիկոսը մինչև վերջ այն հարցադրումը, մինչև վերջ, եթե այն հարցադրումը, որը արվում է Նիկոլ Փաշինյանի կողմից, մի հատ նորից էլի Փայլակ ջան, չհասկացա։ Եթե կաթողիկոսը մինչև վերջ Նիկոլ Փաշինյանի այն հարցադրումը՝ ունի զավակ թե ոչ, չպատասխանի, այդ հարցը շարունակելու է մնալ, թե իշխանությունը ինչ որ ձևով այնուամենայնիվ փորձելու է պարզել, ի վերջո կա, թե չկա, այսինքն հենց այդ միջամտությունը, եթե հարցադրմանը պատասխան չի լինում, որտեղ մի քանի օր էլ մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը գրում է, ունի թե չունի, Ես կարծում եմ, որ պետք է այնուամենայնիվ կոնկրետ, ոչ թե լավաշ նյութեր են, որ մարդ հոգնում է կարդա այդ նյութը, կոնկրետ ինչ որ պատասխան լինի, որ չընկնենք, չգիտեմ, այդտեղ Լեո փողոցի վրա ինչ որ ապտեկաներ գտնենք, ասենք, էսում ապտեկան ա, օրինակ, դեղատունն ա, հա, որ այդ դրա կարիքը չլինի։ Պետք է կոնկրետ դեղատուն։ Չգիտեմ ինչ ա, չգիտեմ, ինչ որ պայմանական բան եմ ասում, պետք չի կենտրոնանալ, հա, թե պետք է կենտրոնանալ։ Չգիտեմ, կարամ ասեմ, օրինակ, չգիտեմ, ուրիշ բան մթերայի հացի խանութ կա, թե չկա։ Բա ինչ, դուք ինչ մտածեցիք։ Ես հետո կասեմ։ Չէ, հիմա ասեք, հեռուստադիտողները ինչ որ բան մտածեցիք, ինչ մտածեցիք, հələ ասեք։ Չէ, մի րոպե, ինչ մտածեցիք։ Ձեզ հայտնի չէ, հայտնի տեղեկությունները, որ հոգևորականներից մեկը Ով։ Ով։ Դա էլ դուք պարզեք։ Ով։ Ով ունի։ Ինչ էր գրում։ Որ իմ հետ փոխկապակցված մամուլը որ գներ, ենթադրում կհիշեմ։ Ով այնուամենայնիվ։ Գնացեք, բացեք։ Ոչ, լրագրողը դուք եք, գնացեք Էջմիածին, մի րոպե, մի րոպե, մի րոպե, էդ եմ ասում, Նարեկ ջան, գնացեք, գնացեք ստուգեք, գնացեք ստուգեք, այլ հարցեր կան։ Պատահական ոչ մի բան չի լինում։ Այս հարձակումը եկեղեցու վրա։ Հարձակում եկեղեցու վրա արտահայտությունը հարցերը չեմ պատասխանելու։ Լավ, ուրիշ բան եմ Ձևա վերաձևակերպի։ Հայ առաքելական եկեղեցու վրա, հայ առաքելական եկեղեցու վրա ոչ մեկ չի կարող հարձակվել, ոչ մեկ չի հարձակվում։ Կոնկրետ անհատներ, կան կասկածներ, որ կոնկրետ անհատներ վարկը եւ բարեվարկությունը հայ առաքելական եկեղեցու գցում են, դրա մասին է խոսքը։ Հայ առաքելական սուրբ եկեղեցին մեր բոլորի քրիստոնյա հայ ժողովրդի ամենակարևոր կառույցն է, որը որ ամենակարևոր սուրբ լինելու հետ կապված ոտնձգություններ կան։ Այն բոլոր մարդիկ, ովքեր հավատացյալ են, այն բոլոր մարդիկ, ովքեր պաշտում են, հարգում են հայ առաքելական եկեղեցին, պետքա իմանան, այդտեղ խնդիր կա, թե չկա։ Սա է։ Որոշ պաշտոնյաներ, չէ՞, Մի րոպե, պաշտոնյան հոգևոր մարդ չի։ Դա ամեն մեկի, դա ամեն մեկի անձնական հարցն է։ Մենք չենք մտնում Ռոբերտ Քոչարյանի, Ալեն Սիմոնյանի կամ որևիցե մեկի անձնական կյանքի մեջ։ Մենք որտեվ այդ կառույցը հոգևոր կառույց չէ, հոգևոր, մենք հետո կուսակրոն չենք, մենք կուսակրոն չենք, կուսակրոն չենք։ Դու Կարինե գիտես կուսակրոնը ինչ է։ Գիտեմ ինչ։ Всё, փակեցինք թեման։ Կաթողիկոսի թեկնածու ունեք դուք եւ այս ամենը տպավորություն է, որ դուք նաեւ այս ամենը անելով ձեզ քննադատող հոգեւորականներից ուզում եք ազատվել եւ լինեն հոգեւորականներ, որոնք համաձայն կլինեն ձեր քաղաքականության։ Եթե մենք ուզենանք, եթե մենք ցանկություն հայտնենք, այն հոգեւորականները, որոնք որ մեզ քննադատում են այսօր, մեծ հաճույքով կդառնային մեր խոսնակները։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, այն հոգեւորականները, որոնք որ մեզ քննադատում են այսօր, մեծ հաճույքով կդառնային մեր փաստաբանները, մեր գովերգողները, մեր ծառաները, ու տենց էլի իմիջիալոց, լավ բան բացեցիք, իմիջիալոց ընդդիմադիր դաշտում, մի օր այդ անունները հնչեցնելու եմ, ընդդիմադիր դաշտում այսօր գործող մի հատ ստվար զանգված կա, որոնք կեսը պաշտոն չենք տվել, նեղացել են, մյուս կեսը իրանց առաջարկել են, չենք համաձայնվել, անցել են ընդդիմադիր դաշտ, որը միգուցե նորմալ է, ես չեմ մտածում, որ դրա մեջ խնդիր կա։ Իրանց Շնորհակալ եմ։ Մի բանի մեջ մենք իրար Մանջիկովի հետ քննարկելու եք Ռուսաստանի հիբրիդային, Ռուսաստանի կողմից Հայաստանում տարվող հիբրիդային Ես ամեն ինչ եմ քննարկում։ Իսկ ձեզ թվում է, որ ես հրապարակային դա եթերով ասում եմ, դա քննարկման ձև չէ, շնորհակալ եմ։ Հայլեփ լավ էլի։ Հա, բայց Բայց թեկնածու ունեք, պարոն Հա ջան։ Թեկնածու ունեք կաթողիկոս։ Տեսեք, մենք ես դրա մասին չեմ մտածել, բայց ես մամուլում կարդացի, որ Բագրատ Սրբազանը Քոչարյանի հետ հանդիպման ժամանակ իր թեկնածությունն է առաջարկել եւ խնդրել է, որ սատարում լինի։ Չգիտեմ որքանով է դա ճիշտ։ Դուք մամուլ չեք կարդում, դուք ձեզ չեք կարդում, լավ, օքեյ։ Կուղարկեմ ձեզ։